Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168-ը շարունակում է աշխատանքը, եթերում Ռևյուն է, մեր տաղավարում այսօր հյուրընկալել եմ Երևանի պետական համալսարանի հայ գրականության ամբիոնի դասախոս, դոցենտ բանասիրական գիտությունների թեկնածու Սերժ Սրապիոնյանին։ Շնորհակալ եմ, պարոն Սրապիոնյան, մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Սրապիոնյան, երեկ Երևանի պետական համալսարանը հանդես եկավ հայտարարությամբ, ըստ որի պահանջում են վարչապետի եւ կառավարության հրաժարականը 48 կողմ 5 դեմ 8 ձեռնպատ ձայների հարաբերակցությամբ, ինչով եք պայմանավորում, որ առաջինը նման նախաձեռնությամբ հանդես եկավ Երևանի պետական համալսարանը։ Երևանի պետական համալսարանը միշտ եղել է առաջամարտիկ երկրի խնդիրներին առնչվող գրեթե բոլոր ժամանակներում, եւ ինձ շատ զարմացրեց Երևանի պետական համալսարանի առանցին դասախոսների, նաեւ բավականին հոծ զանգված ուսանողների կիսամեղադրական տոնը, որով քննադատում էին գիտական խորհրդի այդ որոշումը։ Նախ ես ուզում եմ այն ուսանողներին, որոնք այսպես դասիրակիչի սքեմա հակած փորձ են անում դասիրակել բավականին մեծ կենսափորձ եւ գիտելիքներ ունեցող դասախոսներին, թե իրենք իրենց գիտությամբ պիտի զբաղվեն եւ այլն, ես չեմ ուզում այդ անհեթեթ ձևակերպումների մասին խոսել։ Պիտի նախ եւ առաջ մտածեն, թե երբևէ Հայաստանը Երևանի պետական համալսարանի 101 տարվա պատմության ընթացքում ունեցել է այսպիսի իր քաղաքական իրավիճակ, որպեսզի գիտական խորհուրդը քաղաքական իրավիճակին գնահատական տա, քաղաքական այրերին գնահատական տա։ Այն ինչ դուք պահանջում եք, արել է Երևանի պետական համալսարանի եւ պիտի հստակ պնդեմ, որ շատ լավ է արել, դասիրակել է գիտական կադրեր, մարդիկ, որոնք աշխարհահռչակ գիտնականներ են դարձել։ Ի վերջո 1000 ուսանողի մեջ, եթե մեկը, երկուսը դառնում են շատ մեծ վաստակ ունեցող գիտնականներ, դա արդեն նվաճում է։ Որովհետեւ 1000-ից 1000-ը հաստատ մեծ գիտնականներ չեն դառնում են մասնագետներ։ Ես խոսում եմ գիտնականների մասին։ Եվ միայն 19 թվականին, երբ ստեղծվեց Երևանի պետական համալսարանը Նիկոլ Աղբալյանի եւ մյուս նվիրյալների շնորհիվ, նույնիսկ այն ժամանակ Երևանի պետական համալսարանի հիմնական նպատակը կադրեր պատրաստելն էր, տնտեսությունը վերականգնել, գաղափարախոսություն զարգացնել եւ այլն։ Հիմա Երևանի պետական համալսարանի դասախոսները կարող են միմյանց հետ համամիտ չլինել։ Այդ գիտնականները կարող են տարբեր հարցերում, ինչպես վայել է ճշմարիտ գիտնականին, ունենալ տարբեր կարծիքներ։ Բայց այստեղ, երբ քվեարկությունը վկայում է, որ ճնշող մեծամասնությունը հասկանում են, որ այս վարչապետի աթոռը զբաղեցնող մարդը երկիրը բերեց ոչ միայն պարտության, այլ դժվար շտկելի աղետի, իրենց քաղաքացիական պարտքը պիտի համարեին եւ իրենց հիմնարկի անունից պիտի նման հայտարարությամբ հանդես գային։ Ես շատ զարմանում եմ, որ ակադեմիական կառույցները առ այսօր գիտական նիստեր չեն գումարել, որովհետև նրանք ավելի իրավասու են, քան ուսումնական կենտրոնը, եւ իրենց կարծիքը չեն հայտնել։ Ինչու, ինչն է իրենց ետ պահում այդ քայլից։ Ես կարծում եմ, որ նախ սկզբնական շրջանում նրանց մեծ մասը հավատացել էր այն խաբկանքին, որ եկել է Թավիշը եւ չի եկել սև ու սպիտակի, ուրեմն նախկինների եւ ներկաների բաժանարար գիծը։ Հետո երբ նրանք գլխի են ընկել, գիտնականները մտածում են, հստակ եզրահանգման են գալիս, նոր են արտահայտվում։ Հետո այդ գիտնականների մեջ եղան մարդիկ, որոնք արտահայտեցին կեսբերան իրենց դժգոհությունը։ Ես նկատի ունեմ թե գրականության ինստիտուտի ղեկավարին, թե լեզվի ինստիտուտի ղեկավարին, թե պատմության ինստիտուտի ղեկավարին, ճշգրիտ գիտությունների ինստիտուտների ղեկավարների մասին չեմ ուզում խոսել, որովհետև հասարակական գիտելիքների, հասարակական գիտությամբ զբաղվողների մոտ դա շատ ավելի ուրեմն արագ ընկալելի է, այսպես ասեմ, չվիրավորելով իմ գոլեգաներից որևէ մեկին։ Հիմա եթե Երևանի պետական համալսարանը հայտարարել է, իսկ նա միշտ եղել է առաջամարտիկ, ես լավ հիշում եմ կոմունիստների տարիներին, խորհրդային տարիներին Կենտկոմի քարտուղարը եթե գար Երևանի պետական համալսարանի հաշվետու ժողովին, պիտի 1-2 շաբաթ պատրաստվեր այդ գիտնականների հարցերին պատասխանելու համար։ Հիմա ձևավորվեց դժբախտաբար մի ավանդություն, երբ երկրի ղեկավարը Երևանի պետական համալսարանը դիտում էր իբրև իր հենակետը կամ կառույցը, կամ իր ենթական, եւ մի տեսակ արհամարհական վերաբերմունք ուներ այդ կառույցի նկատմամբ, մի տեսակ արհամարհական վերաբերմունք։
Եվ սա որոշ նեղացածություն առաջացրեց գիտնականների մոտ եւ նրանք լուր զբաղվում էին իրենց գիտությամբ, բայց հիմա դանակը ոսկորին է ասել եւ նորից եմ կրկնում, եթե մարդիկ կարծում են, որ Հայաստանը երբևէ այսպիսի աղետավոր պետականությունը կորցնելու, հայրենիքը կորցնելու, աղետավոր վիճակի առաջ է կանգնել, ուրեմն եւ չեն հասկանում դա, արդեն ինչպես ասում են, չհասկացողների համար հատուկ դպրոցներ կան։ Պարոն Սրապյոնյան, ես այստեղ առանձնացրել եմ Երևանի պետական համալսարանը միշտ առաջատար է, հա, այդ հարցերում 65 թվականին առաջին անգամ երբ խոսել են հայոց ցեղասպանության մասին, այնուհետև երբ առաջինն են 80-ական թվականներին խոսել ռուսերենը որպես երկրորդ լեզու հայտարարելու մասին, եւ այն ժամանակ նրանց խոսքը ունեցել է ազդեցություն։ Այ հիմա Երևանի պետական համալսարանի այս հայտարարությունը կունենա ազդեցություն, թե ինչպես նշեցիք, երկրի ղեկավարի կողմից տարվել է այնպիսի քաղաքականություն, որ գուցե եւ ազդեցություն չունենա։ Սա 65 թվի ազդեցությունը չի ունենա։ Չի ունենա, որովհետեւ 65 թվականին մեզ ճնշում էր Մոսկվան։ Այսինքն դա ընկալվում էր որպես դրսի եւ ոչ հայկական պետականություն, դրսի պետականություն։ Այսօր միշտ ընկալվել է սեփական ուրեմն պետության այսպես գաղափարը, հայրենական պետության գաղափարը եւ իշխանություններ եւ պետություն գաղափարը հաճախ շփոթում են միմյանց հետ եւ նաեւ կա այն հակադարձությունը, որը Մոսկվան անում էր իբրև ռեպրեսիվ միջոցներ, իսկ այստեղ արվում է իբրև նենգ մանիպուլատիվ միջոցներով։ Հայտարարում են ազգադավ, հայտարարում են դավաճան, հայտարարում են պետականությունը խարխլող ուրեմն կառույց եւ սրանով գիտնականները, որոնք ունեն ինքնասիրություն, որոնք ունեն նվիրում, որոնք իրենք ըստ էության բարձր էլիտար հայրենասիրություն ունեն այնպիսին, որ նրանք իրենց հայրենիքի էությունը պատկերացնում են, վախենում են դավաճանի պիտակով նաև ուրեմն բնութագրվելուց ի վերջո։ Այսինքն տարվում է մի պայքար այս տիպի մարդկանց դեմ, որը նենգ է, որը ստոր է եւ որի մակարդակին այդպիսի կրթություն եւ դաստիարակություն ստացած մարդիկ իջնել չեն կարող նույն զենքերով պատասխանելու համար։ Դա է պատճառը, որ երբեմն գիտնականները, որոնք խոսում են պատմական փաստերով, խոսում են համոզիչ փաստերով, բերում են օրինակներ մեր անցյալից այդ սխալները նորից չկրկնելու համար, ավելի շատ ֆեյք աշխարհից արժանանում են հայհոյանքների առանց փաստարկման, ուղղակի հայհոյանքների, սպառնալիքների եւ ուրեմն վարձում մի շարք գիտնականների ուրեմն այսպես կոչված ճակերտյալ ծանրակշիռ կշտամբանքների։ Հիմա դրան ավելի ուշ կանդրադառնանք։ Տեսեք, պարոն Սրապյոնյան, նոյեմբերի 10-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը ստորագրել է Արցախը կապիտուլյացիայի ենթարկելու ակտ։ Իհարկե, Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը առավոտին տված իր հարցազրույցում դա համարեց ընդամենը զինադադարի պայմանագիր, հա, չասեց, որ կապիտուլյացիայի ակտ է, բայց փաստացի մենք ունենք մի իրավիճակ, որ 12000 քառակուսի կիլոմետրանոց Արցախից, տարածք ունեցող Արցախից մնում է մոտ 2.5 մի փոքր ավելին, եւ տպավորություն էր, որ Արցախային կետն է, որը այսպես պայթեցնելու է ամեն ինչ, հա, բայց մենք նույն մտավորականների մոտ, գիտնականների մոտ, հասարակության որոշ շերտերի մոտ տեսնում ենք պասիվություն, դուք ինքներդ այս պասիվությունը ինչով եք պայմանավորում։ Ես կարծում եմ, որ այն արյունահեղությունը, որ տեղի ունեցավ, այն զոհերը, որոնց թիվը մարդ նույնիսկ վախենում է ասել, որոշ իմաստով շփոթմունքի, անհուսության, հուզական վիճակի են մատնել մեր գիտնականներից շատ-շատերին, գուցե ճնշող մեծամասնությանը։ Եվ երկրորդ, շատ լավ հասկանում եմ, որ այդ գիտնականները նաև ունեն պատկառանքի եւ ամոթի զգացողություն։ Դուք պատկերացրեք գիտնականին, որը ուներ հպարտություն, որը ունի հպարտություն, որը գիտե իր ազգի լավագույն կողմերը, չասեմ առավելությունները, ազգայնականության մեջ ինչ չմեղադրել այսպես նպատակով, այս գիտնականները հիմա կորագլուխ են։ Նրանք մտածում են, մի մասն էլ հուսահատված է, ինչը շատ նույնպես բնական է,
Եվ դա է պատճառը, որ այս առաջին շփոթմունքի օրերին դեռ 10 օր է անցել եւ դեռ հետևանքները այնքան ցցուն չեն եւ հետևանքները աշճանաբար սկսում են երևալ։ Շուշիում սպարապետի արձանի պղծում, կանաչ ժամի ոչնչացում, ծաղրական արտահայտություններ երկրի թիվ 1 դեմքի նկատմամբ հաղթող երկրի թիվ 1 դեմքից հարբեցող ծաղրացու եւ այն բոլորի եւ արձագանք չկա նաեւ եւ մեր արձագանք կողմից չկա, պատասխան չկա, պասիվությունը պայմանավորված է դրանով։ Բայց պարոն Սրապյունյան, հիմա այս պահին է, չէ՞, պետք խոսել։ Ոչ միայն գիտնականները, նաեւ մտավորականները, միտք ունեցող մարդիկ, ինչու չեն արձագանքում։ Իդեպ ես այս օրերին փորձում եմ շատ դերասանների, ռեժիսորների, մտավորականների փորձում հրավիրել եթերի եւ գիտեք, պատասխանն էսպիսին է, դե մեզ ով է լսում, որ եղած է, գանք խոսենք, որ ինչը փոխենք։ Տո 30 տարի մեզ ով է բանի տեղ դրել, որ հիմա էլ գանք խոսենք, ինչ որ բան փոխվի։ Այսպիսի ցավալի պատասխաններ եմ լսում ու հարց է առաջանում, լավ, եթե Արցախը կորցնելու պահին դուք չեք խոսում, էլ երբեք խոսելու։ Գիտեք, գիտնականները ես նշեցի քիչ առաջ, որ միատարր չեն։ Եվ գիտնականներ կան, որոնք այդ անունը ունեն, բայց ներքուստ գիտնական չեն։ Եվ դրանք այն մարդիկ են, որոնք կարծում են, որ իրենց ով է բանի տեղ դնում։ Այդպիսի գիտնականները պիտի մտածեին, թե իրենք ինչ են արել, որ իրենց բանի տեղ դնեն։ Նախ իրենք պիտի իրենց բանի տեղ դնողներին ստեղծեին։ Եթե չեն ստեղծել, չեն կարողացել ժամանակին արտահայտել իրենց անսասան կամքը, հավատը, իրենց մտածողությունը, իրենց նպատակները ստիպելու, որ կառավարությունը, չգիտեմ, իշխանությունները իրենց բանի տեղ դնեն, մեղքը թող մի քիչ էլ որոնեն իրենց մեջ։ Ես ներկա իշխանությունների մասին չեմ ասում, որովհետև այս ներկա իշխանություններին խորին համոզմամբ ոչ սթափ, ոչ բանական միտք լսելու եւ այն գնահատելու կարողություն ունեն։ Նախորդներով էլ առանձնապես հիացած չեմ եղել, բայց նախորդների մեջ մի տեսակ ներքին քաշվածություն կար։ Եվ այդ ներքին քաշվածությունը ստիպում էր նրանց գոնե եթե չէին էլ լսում, ստեղծեին պատրանք, թե լսում են։ Իսկ սա արդեն ինչ որ բան էր։ Եվ տեսեք, եթե առաջին նախագահ հանրապետության գիտնական էր, եւ պիտի ասեմ, որ լավ գիտնական էր։ Եվ եթե հանրապետության առաջին նախագահի իշխանության օրոք մենք մի անգամ արդեն ենթարկվեցինք ֆիասկոյի, այսինքն մենք հասանք մի կետի, որից այլևս նահանջելը դառնում էր այսքան վտանգավոր, բայց մնացին գաղափարներ այդ գիտնականից, այն է, եթե հողերը չտանք, Սերգոջան, լավ չես ապրելու, Ղարաբաղի հարցը տղա եք, պահեք, եւ բոլորին հայտնի մտքեր են, չեմ ուզում կրկնել։ Ուրեմն այդ գիտնականը լինելով գիտնական վատ քաղաքական գործիչ էր, որտեղ բայց նա ազդեցիկ գիտնական էր։ Եվ այդ ազդեցիկ գիտնականի մտքերը եկան կես դար հետո, քառորդ դար հետո վերածվեցին արդեն քաղաքականության։ Այս գիտնականները պիտի մտածեն, որ իրենց ասած միտքը, եթե իրենց թվում է թե լսող չկա, խորապես շփոթվում են, որովհետև գիտնականի ասած միտքը այնուամենայնիվ անամատ ավելի ազդեցիկ է, քան նոր եւ քաղաքական կյանքում եւ գիտության մեջ իրենց առաջին քայլերն անող մարդկանց խոսքը։ Դե հիմա ասում եք խոսքն ազդեցիկ է, պարոն Հովհաննիսյանը վերջերս այսպես հայտարարությամբ հանդես եկավ, ազդեցիկ է խոսքը։ Հիմա գիտեք ինչ, ես այդ գիտնականի նկատմամբ միշտ ունեցել եմ բավականին բարձր կարծիք, որովհետեւ այդ գիտնականը միշտ մեր թատերգության մայստրո էին համարում, ես ինքս թատերգության մասին ինչ որ այսպես գաղափար ավելի խորքային գիտելիքներ ձեռք բերելու համար նրա աշխատությունները կարդում եմ եւ կարդալու եմ, որտեւ այդ ասպարեզում իսկապես ինքը մեծ է։ Ինձ խորապես զարմացնում է, որ այս տարիքում մարդ, որը այսօր խոսում է նախորդների թերություններից, որոնք իհարկե կան, խոսում է քաղաքացիների խեղճից, մատ թափ տալով մարդկանց համարում է տգետեք թե բութ, սա գիտնականի բառապաշար չէ։ Գիտնականը իրավունք չունի իր գոլեգաների մասին այդպես խոսելու, որտեղ ամեն մեկը իր տեղում, օրինակ, պատմաբաններ ունենք, որոնք իրենց տեղում Հենրիկ Հովհաննիսյան էին։ Ի վերջո Արտակ Մովսիսյանը հանգուցյալ լուսահոգին պատմության ասպարեզում ավելին էր, քան Հենրիկ Հովհաննիսյանը թատերագիտության մեջ, եւ սա ուղիղ հայտարարում եմ։ Ես գիտեմ, թե ինչ հարցակումներ են լինելու ինձ վրա, բայց ես, որովհետեւ չունեմ գիտնականի այն համարումը, որ ունի այսօր Հենրիկ Հովհաննիսյանը,
Իրեն չեմ ուզում ոչ կշտամբել, ոչ մեղադրել, բայց ես իրեն ուզում եմ հիշեցնել, գիտեմ որ նա նաև շատ լավ գիտի գրականություն, հիշեցնել 19-րդ դարի 70-ականների մեր ամենաքաղաքացիական բանաստեղծներից մեկից 1-2 միտք։ Դա հայերուս թուքը բանաստեղծությունն է Ռափայել Պատկանյանի։ Երբ նա ասում է հերատես մտքով դու զարդարվեցար, ես ուշադրություն եմ հրավիրում հաջորդ օղին, հզոր իշխանին սիրելի դարձար։ Բայց եւ նաեւ ասում է, բայց թե մտքեց շահ չունի Հայաստան, թքել ենք քուալ, մտքիդ ալ վրան։ Կոպիտ է հնչում, բայց սա իմ միտքը չի։ Սա Ռափայել Պատկանյանի միտքն է եւ ձևակերպումն այնպիսին է, որ հիշեցնում է մերօրյա իրողությունը։ Նա այո, մեծ գիտնական է։ Եվ նա Պատկանյանն ասում է, մեծ ուսում առիր դարար գիտնական։ Գովքերովդ լցված է մարդոց բերան, բայց քո ուսումեդ եթե շահ չունի Հայաստան, թքել են քուալ, ուսմանը դալ վրան։ Եվ մի թեթև ակնարկ։ Թող Հենրիկ Հովհաննիսյանը մտածի, ես կոչումները չեմ ասում, թող մտածի, թե ինքը երբանից սկսեց պաշտել հանճարեղ վարչապետին։ Եվ որտեղ են աշխատում իր որդին, դուստրը, Փեսան, այս մասին թող մի քիչ այնուամենայնիվ մտածի։ Բացեք մի փոքր փակագծերը մեզ համար, հեռուստադիտողի համար։ Ես շատ կարճ եւ համառոտ կասեմ, նրանք այս իշխանությունների օրոք բավականին կարեւոր աշխատանքով ապահովվեցին, եկամտաբեր աշխատանքով եւ Հենրիկ Հովհաննիսյանի գեղգեղանքի, այսպես ելևեջները փոխվեցին։ Ընդամենը այսքան։ Դուք հանրապետության առաջին նախագահին հիշեցիք Լևոն Տեր-Պետրոսյանը մի քանի օր առաջ հանդես էր եկել հրապարակման հիշեցմամբ, որ ավելի մեծ սուտ, քան հայի հետին խելք իմաստակությունն է, երբեք գոյություն չի ունեցել եւ ստեղծված իրավիճակը համարում է հայի հետին խելք չունենալու արդյունք։ Համամիտ եք առհասարակ նման ձևակերպումների հետ։ Իհարկե ոչ, որովհետեւ Լևոն Տեր-Պետրոսյանի մոտեցումը հայի եւ հայկականության նկատմամբ ինձ շատ հայտնի է։ Ինձ նաև հայտնի են որոշ փաստեր, արդեն անմիջապես այսպես կոմպետենտ ներողություն օտար բառի համար, ես բա ինչ հիշեցի մեր համարժեք բառը, որոնք աշխատել են Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, որոնք եղել են Արցախում ղեկավար աշխատանքների, ժամանակի պատերազմում հաղթանակի ընթացքում ես քաղաքական նրբություններին չեմ տիրապետում, բայց փաստերը այնուամենայնիվ վկայում են, որ էլ ավելի առաջ գնալու, այսօրը չընկնելու, ինչ ուրեմն տարածքներ, ազատագրվող տարածքներ գումարելու եւ այսօր բանակցություններ վարելու ավելի բարենպաստ պայմաններ ունենալու հարցում բավականին վատ ծառայություն է մատուցել Լևոն Տեր-Պետրոսյանը։ Իդեպ, տեսեք, ասում եմ միջև չհաղթահարենք զոքի հոգեբանությունը, միջև չազատվենք անցյալի բարդույթներից, միջև չնայենք դեպի ապագա, մենք ժամանակակից ու կենսունակազգ չենք կարող դառնալ։ Այս ձևակերպումները վերջին օրերին նաև հնչում են վարչապետ Փաշինյանի շուրթերից, հրապարակել է 15 կետ, ներկայացրել է իր տեսլականը եւ խոսում է այն մասին, որ մենք պետք է նայենք առաջ, շարժվենք առաջ։ Առհասարակ ինչպես պետք է նախ հաղթահարենք այդ պարտվածի եւ զոհի հոգեբանությունը, եթե մինչեւ այսօր հենց նույն վարչապետի շուրթերից մենք լսում ենք, որ պարտվեցինք, որովհետեւ կամավորը չկռվեց, զինվորը չկռվեց եւ այլն, ընդհանուր մեղավորների փնտրտուք է, ինչպես ենք դա հաղթահարելու եւ ինչպես ենք հաղթահարելու, երբ գիտակցում ենք այն իրականությունը, որի մեջ հայտնվել ենք, Արցախը հանձնել ենք Ադրբեջանին, վտանգված են նաեւ Հայաստանի տարածքները, ինչպես։ Ամենից առաջ եւ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ վարչապետի աթոռը զբաղեցնող անձը պիտի բացատրեն, թե ինչ է նշանակում անցյալի բարդույթ եւ զոհի բարդույթ։ Զոհի բարդույթի մեջ մենք ենք մտել, թե մեզ մտցրել են։ Եթե այս երկու գործիչները կարծում են, որ 3.5-4 միլիոն ժողովրդի տարբեր հաշվարկներով նաեւ 2.5 միլիոն ժողովրդից, եթե կոտորում են 1.5 միլիոնին, եւ այդ 1.5 միլիոնին շարունակում են կոտորել 15 թվականից հետո մինչեւ 23 թվականը եւ այդ ժողովուրդը պիտի իրենից հեռու վաներ իր մոտ անցյալի բոլոր զոհերի հիշատակը, ապա խորապես սխալվում են։ Այդպիսի ժողովուրդները իրենց մեջ բարդույթ չեն ունենում են շատ ցավալի հիշողություն եւ եթե դա համարում են բարդույթ, ուրեմն նորից զբաղվում են մանիպուլյացիայով, կեղծարարությամբ։ Այս ժողովուրդը իր հոգու մեջ ցավ ունի, այս ժողովուրդը իր կորուստները մոռանալ չի կարող, որովհետև դրանք մոռանալու կորուստ չեն եւ սա բարդույթ չէ։ Այ բարդույթ իրենց մոտ նկատելի է արդեն։
Եվ եթե նրանք գտնում են, որ մենք անցյալը թողենք, այդ անցյալը թողնելու քաղաքականությունը Նիկոլ Փաշինյանը եւ իր խումբը սկսեցին իրենց իշխանության գալու առաջին իսկ օրից։ Արհամարեցին հայոց հոգևորականին դպրոցում, օծյալ հայոց վեհապարի օձիքից փորձեցին մատներով բռնել եւ գնացին հասան մինչեւ ռեկտորի պաշտոնի այդ մատներով բռնողները։ Հայի եւ հայկականության նկատմամբ թաքցրած ատելությամբ գործնեություն ծավալեցին, փորձեցին մեզ պարտադրել չափորոշիչներ, որով սպանում էին մեր երեխային եւ այլն։ Ուրեմն սա այդ նույն մանիպուլյացիայի նույն շարունակությունն է։ Սա նրանց պարտադրված օրակարգ ու քաղաքականություն էր։ Ես արտահայտելու եմ միայն իմ կարծիքը։ Բազմաթիվ են փաստերը, որոնք երբ համեմատում ես, համադրում ես, նույն շղթայի մեջ դիտարկում ես, ստացվում է, որ հատուկ ծրագրով նպատակամետ բոլոր գործողությունները հաշվառված քայլեր են անում, իսկ սա իրենք ինքնուրույն չէին կարող մտածել եւ ես կարծում եմ ինչ կենտրոններից այո եղել է ծրագիր, այդ ծրագիրը մասնագիտացրել են, սովորեցրել են, նույնիսկ վարժեցրել են եւ բերել են կարգել Հայաստանի գլխին իբրև պատուհաս։ Նպատակը Արցախի հարցը այս կերպ լուծելն էր, թե նաեւ Հայաստանի ապագան վտանգելն է այդ նպատակի մեջ մտնում։ Գիտեք, ես արդեն ես ինքս քաղաքագետ չեմ, բայց բարեբախտաբար բավականին շատ գրականություն եմ կարդացել եւ ես կարծում եմ խնդիրը Արցախը չէր։ Եթե կուզեք իմանալ, խնդիրը նույնիսկ Հայաստանը չէր։ Այս երկու հայկական պետությունները իբրև գոյություն, իբրև կառույց խանգարող էին այդ գլոբալիստական ճանապարհներին մի կողմից երկու թևի վրա պիտի մենք մտածենք եւ մյուս կողմից թուրքական պանթուրքական գաղափարների դեմ։ Հիմա ինքներդ դատեք այսօր որ անկեց խոսելու լինենք այս հայտարարությունը հայանպաստ ոչինչ չունի եւ իրենք էլ իրենց փաստարկումներում խոստովանում են դա սա միակ Այս մեր ցաված ու արյունոտած սրտին բավարարող կետն այն է, որ չեն կրակում մեր ուրեմն թիրախի վերածած զինվորի վրա։ Ընդամենը դա։ Արյունահեղությունը դադարեցվել է, միայն դա։ Ընդամենը դա։ Բայց արյունահեղությունը դադարեց ինչպես արյան միջոցով։ Եվ այստեղ բախվում են, տեսեք, Ֆրանսիան բացարձակ նեյնիմներ էին անում, Մակրոնին դրել ենք, սարքել ենք մեզ համար Աստված, բայց Մակրոնն էր, որ առաջին Թուրքիայի հանդեպ կոշտ հայտարարությունից հետո ուղղակի հայտարարեց, որ Մակրոնը Մինսկի խմբի համանախագահների մեջ է Ֆրանսիան եւ իրենք չեզոք դիրք պիտի բռնեն։ Սա թուրքերի ձեռքերը ազատելու ազդակներից մեկն էր։ Հայերին լավ էր ճանաչում, հայկական դրոշակը գեղեցիկ էր, այս հայ մարդիկ ինչքան լավն են, տարբերակով կոնֆլիկտին միջամտեց Թրամփը, այսինքն Միացյալ Նահանգները։ Այստեղ այո, նրանց շահերը համընկնում էին։ Մեկը կար, որի շահերը այս դեպքում շատ արագ վտանգվում էին եւ դա իրենք հասկացան արդեն 3-4 օրը, Ռուսաստանն էր։ Եվ Ռուսաստանը հնարավոր ամեն ինչ արեց, որպեսզի մենք ուրեմն գոյատևենք, չվերանանք, չոչնչանանք։ Եվ դրա համար ես չեմ էլ վարանում ասել, ես ռուսասեր չեմ եղել։ Ես եղել եմ Ռուսաստանի նկատմամբ հարգանք ունեցող մարդ, որի շահերը երբ համընկել են մեզ հետ, մենք որոշակի օգուտով դուրս ենք եկել այս կամ այն իրավիճակից։ Հիմա այդ նույն իրավիճակում ենք, բայց ես ամենայն քանի որ որոշ պատմական փաստեր էլ գիտեմ, պատասխանատվությամբ եմ հայտարարում, որ Արցախը երբ այսօր նորից մանիպուլյացիա են անում Արցախի կարգավիճակի հարցի եւ այլն եւ այլն։ Վարչապետի 15 կետերից առաջինը դա էր։ Ուրեմն վարչապետը հրաշալի հասկանում է իր ուսուցիչները նրան դա սովորեցրեցին, ինքը մինչեւ այդպիսի բան չէր ասում, ինքը ասում էր դա ստիպված էր արնեղություն դադարեցնելու բան, հանկարծ 10 օր կամ 8 օր հետո վարչապետը հասկացավ, որ Արցախի խնդիրը ուրեմն
կարգավիճակի խնդիրը կարևորագույն խնդիրներից մեկն է, ինքն է կետ ներկայացրել։ Այո, իդեպ ինչով եք պայմանավորում, որ Արցախի կարգավիճակի մասին խոսում է 6 ամիսյա ժամկետ է ուզում, բայց մյուս կողմից մենք ունենք Ադրբեջանի նախագահ Ալիևի հայտարարությունը, որն ասում է Արցախի կարգավիճակի հարց չի քննարկվում, երրորդ կողմից էլ ունենք Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հայտնի հարցազրույցից մի հատված, երբ ասաց, որ Արցախի կարգավիճակի հարցը հետո կքննարկվի։ Ուրեմն ասեմ ձեզ, Արցախի կարգավիճակի հարցը պատահաբար դուրս չի մնացել ստորագրվող փաստաթղթի բովանդակությունից, կետերից։ Եվ Ալիևի հայտարարությունը բոլորովին պատահական չի, ցավով, ամոթով, նվաստացումով պիտի ասեմ, որ այն ինչ պատերազմի ժամանակ հայտարարում էր Ալիևը ավելի ճիշտ էր, քան այն ինչ հայտարարում էին մեր լրատվամիջոցները եւ վարչապետը։ Եվ այստեղ ես միտում եմ տեսնում, պետք էր հասցնել կոնֆլիկտը այնպիսի մի իրավիճակի, երբ մենք ցանկացած պայմանի հետ պիտի հաշտվեինք, միայն թե մեր զավակներին փրկեինք այդ մսաղացից, այդ անագորույն մսաղացից։ Այստեղ մեկ մեջբերում այդ դեպքում դրանով էր, այդ պետքի համար էր, դրանով էր պայմանավորված, որ ռուսական կողմն ասում է, Լավրովն ասում է, Պուտինն ասում է, հա, թե քանի տարբերակ են առաջարկել վարչապետին, որը մեզ համար կլիներ լավագույն լուծումը, հա, երբ մենք կարող ենք կանգնել այնտեղ, որ Հադրութը չէինք տա Շուշիում, այսօր Ադրբեջանի դրոշը չէր բարձրացվի, եւ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը դրան չի համաձայնել։ Այստեղ հիշեցնեմ նաև գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի հայտնի զեկույցը վերջինս ընդամենը 4 օր անց ներկայացրել է իրավիճակ եւ խնդրել քաղաքական որոշում կայացնել, որպեսզի մենք դուրս գանք մինիմալ կորուստներով։ Մի քիչ ետ գնանք հուլիսյան դեպքերից հետո էլ Օնիկ Գասպարյանը ներկայացրել է տագնապոտ զեկույց իր ասելով, որ մենք չենք դիմանա ադրբեջանա-թուրքական տանդեմի հարձակմանը։ Այսինքն սրանից պիտի եզրակացնել, որ Օնիկ Գասպարյանը շատ հստակ հասկացել է, որ այդպիսի ուրեմն տանդեմ գոյություն ունի եւ լինելու է հարձակում։ Այն ժամանակ էլ բան տեղ չեն դրել, ես բոլոր փաստերին չեմ ուզում անդրադառնալ, դրանք այսօր այնքան պարզ են, որ հասկացողը հասկանում է, չհասկացողը ինչ էլ ասես չի հասկանա, իսկ հասկանալ չուզողը չի էլ ուզենա հասկանա։ Սա է ամբողջ խնդիրը։ Բայց ինչ վերաբերում է նրան, երբ մարդուն մի քանի անգամ զգուշացնում են եւ ցույց են տալիս վտանգը եւ մարդը դա չի ընկալում եւ զորքին տանում լցնում է, հետո չի լրահամարում զորքը, հետո 30 հոգյանոց ջոկատների խնդիր է դնում, հետո մի նվիրյալ գեներալ գալիս է իր մոտ Շուշին իր ամբողջ պատասխանատվությամբ վերցնելու իր վրա եւ մարդ անգամ չի մտածում, որ եթե Շուշին ես նպատակամետ գցելու եմ, թող մեղքը կրի այս մարդը, որտեվ այսի միտք է ասել, անգամ դա։ Ես խոսքս Վիտալի Բալասանյանի մասին սանները չեմ քաշում։ Այո։ Եվ դրանից հետո եթե ես մտածեմ, որ Շուշին պատահաբար ընկավ, այն դեպքում, երբ որ շատ հեղինակավոր զինվորականներ, պրոֆեսիոնալներ ասում էին, որ Շուշին որևէ կերպ ցամաքով գրավել չի կարելի, եւ երբ զրուցել եմ Շուշիից վերադարձած իսկական ուրեմն ազատամարտիկների հետ ու գիտեմ որոշ մանրամասներ, ապա ես եզրակացնում եմ, որ Շուշին միտումնավոր է տրված։ Եթե ինձ առարկելու լինեն, ապա ես պիտի հարց տամ, այդ ինչպես եղավ, որ Մեղրիի խնդիր երբեք չի քննվել։ Մեղրիի խնդիրը քննվել էր Գոբլի ծրագրով, մեռել էր, վերջացել էր, մերժվել էր, հիմա ինչքան ուզում են իսկ հիվեստ բերեն, ապացեն բան փաստ նայել չի եղել։ Եվ Մեղրիի միջանցքի խնդիրը Մեղրին մտնում է բանակցությունների մեջ եւ տրվում է։ Հիմա ինչքան ուզում են ռոմանտիկները, Նիկոլա Պաշտները, զոմբիները, Պողոսները, մյուս տեսակները փորձեն այդ Մեղրիի ճանապարհի, Մեղրի Նախճեվան ճանապարհի մեջ գտնել դրական լիցքեր, ինձ համար ակնհայտից ակնհայտ է։ Դա Հայաստանի շրջափակումն ավարտելու ծրագիր էր, դա թուրքական զորքերը ավելի մոտ լինելու ծրագիր էր, վկան Իգդիրում կուտակված թուրքական 5-րդ կորպուսը, եւ դա մեզ աշխարհից կտրելու մտածված ծրագիր էր։ Դա էր պատճառը, որ 30 տարի շարունակ Ադրբեջանի միմյանց փոխող ղեկավարները ըստ էության այդ Մեղրիի խնդիրը միշտ բարձրացրել են եւ նախկիններն էլ այս դեպքում մի քիչ դրական տոնայնությամբ ասեմ, միշտ կարողացել են խուսափել այդ հարցը այդպես լուծելուց։ Հանկարծ մի գիշերում եկավ մտավ եւ եղավ։ Ուրեմն ես
ինձ իրավունք եմ վերապահում մտածելու, որևէ մեկի վզին չեմ փաթաթում իմ միտքը, ուրեմն ես մտածում եմ, որ այս ահռելի կոտորածը, այս ահռելի ոչնչացումները, այս ահռելի հոգեբանական սթրեսին մատնելու ծրագիրը նաև մեղրին մտցնել կարողանալու խնդիրեր լուծում, եւ դա արվում էր միտումնավոր։ Եվ դա արվեց վարչապետ Փաշինյանի ստորագրության շնորհիվ։ Միանշանակ։ Իդեպ, պարոն Սրապյունյան, դուք նկատել եք, որ առհասարակ խոսում են շատ Արցախի կապիտուլյացիայի մասին, բայց այ Մեղրի հատվածի մասին պահպանվում է լռություն։ Հիմա մենք գիտենք, Ադրբեջանը խոսում է 50 միլիարդ ԱՄՆ դոլար փոխհատուցման մասին, եւ դա էլ շնորհիվ այդ ստորագրության, որտեվ հիմա քաղաքագետներն ու փորձագետներն ասում են, որ նվազագույն վատությունը, որ կարող է անել Նիկոլ Փաշինյանը, չստանձնել իր ստորագրության պարտավորություն, որ այդ Արցախի քարվաճառի տերը Հայաստանն է, հիմա ստորագրել է եւ Ադրբեջանը հայց կներկայացնի, կպահանջի գումար, մենք էլ գումար չունենք, գուցե պահանջեն Զանգեզուրը, մամուլում արդեն նման հրապարակումներ կան։ Ինչու մամուլում։ Ադրբեջանում գեներալի չին ունեցող մարդը, առավել պատասխանատու մարդիկ ուղղակի դա առաջարկում են արդեն։ Եվ սա ինձ հիմք է տալիս մտածելու, որ նման առաջարկներ եղել են նաև Արցախի հարցում։ Լուծումների մասին ես չեմ կարող ասել։ Դա գումար տարածքի դիմաց։ Ես կարծում եմ, այո, եթե նրանց համար դա սովորական առաջարկ է, 50 միլիարդ ձեզ դնենք ձեր վզին, ներողություն այս արտահայտության համար, եւ այդ 50 միլիարդը դուք չունեք տալու։ Երեք ես լսում էի նախկին դատախազ Գևորգ Կոստանյանի իրավական հիմնավորումները, եւ ես հասկացա դրա վտանգը զգում էի, բայց հասկանալը այդ իրավական նորմերի չափորոշներով բացատրեց այս իսկապես հմուտ իրավաբանը։ Եվ ուշադրություն դարձրեք, այս դեպքում Շուշիի հանձնելը, ինչ որ փաստեր բերեցինք, որոշ փաստեր էլ չբերեցինք, հանձնելը խիստ կասկածելի մութ գործարքի տպավորություն է թողնում, մութ գործարքի։ Եվ նույնը նաև Մեղրիի պարագայում։ Եվ ես չեմ զարմանա, որ մի օր եթե սրանք մնան իշխանության գլուխ, դնեն երկիրը տնտեսական այնպիսի կոլապսի առաջ, որին հիմա մատնվել է, բայց դեռ այդ խորքը չունի։ Կունենա շատ ավելի մեծ խորք, երբ մարդիկ ծառի արմատներով կուզենան ապրել, սնվել, գոյատևել մինչև հաջորդ գարուն կանաչը, ինչպես ասում էր Բակունցը, լեռնալ անջերին դուրս գա, եւ ասեն ժողովուրդ, չենք կարողանում ապրել, ինչպես որ ասում էր Սերգո, լավ չես կարող ապրել։ Բերեք այս Զանգեզուրն էլ տանք, կազմակերպած բերենք, ժողովուրդը ապրի այստեղ, այդ 50 միլիարդի պարտքից պրծնենք, սկսենք ապրել։ Եվ սա հոգեբանություն է արդեն։ Ես դրանից ոչ թե չեմ զարմանալ, այլ սարսափում եմ դրանից, որովհետև դրա հնարավորությունը այնուամենայնիվ գոնե տեսականորեն արդեն երևում է։ Եվ բոլոր այն ռոմանտիկները, որոնք ասում են, թե լավ է լինելու եւ չեն ասում թե ինչ հիմքի վրա եւ ինչ ուղղությամբ, ինչ ճանապարհով պիտի լավ լինի։ Ես նրանց դժվար եմ հասկանում։ Պարոն Սրապյունյան, այստեղ պետք է հիշեմ վարչապետ Փաշինյանի ռազմական դրություն հաստատելու օրը ազգային ժողովում ունեցած այդ հայտնի ելույթը։ Եկեք պայմանավորվենք, որ ինչ էլ լինի, մենք մեզ պարտված չենք համարելու։ Սա պարտության հետ հաշտվելուն միտված հայտարարություն էր, սա հողեր նախապատրաստում ապագայում, այսպիսի զարգացումների համար սա ինչ էր։ Չէ՞ որ սա հենց այնպես ասված խոսք չէր։ Դա ուրեմն ասեմ ձեզ, այդ մասին ես տարբեր առիթներով արդեն արտահայտվել եմ եւ իմ համոզմունքն ունեմ։ Երբեք նման իրավիճակում, երբ դու անընդհատ մարդկանց ուղեղները դեղել ես, հաղթելու ենք, հաղթում ենք, նվաճեցինք, հաշվապահական հաշվառումով ներկայացնում ես, այսքան ԱԹՍ խփեցինք, այսքան տանկեր, որ մենք ունենք 20 զոհ, թշնամին 200, 500, 1000 զոհ, նույնիսկ տարածեցին, որ ուրեմն Արաքսի ուրեմն հովտում 1000 թշնամական զինվորի են շրջափակել եւ ոչնչացրել, ինչը մարդկանց մեջ հավատ էր ներշնչում, նման դեպքում այդպիսի միտք ասելը ոչ թե միամտություններ կամ չգիտեմ մարդկանց համբերությունը փորձել միջոցեր, այլ մարդկանց հոգեբանորեն այս օրին նախապատրաստելու նպատակ էր հետապնդում։ Սա ես
100%-անոց համոզմունքով եմ ասում։ Դրանով եք պայմանավորում, որ հասարակության մի շերտ կա, որ մինչև հիմա շարունակում է արդարացնել Նիկոլ Փաշինյանին եւ ասում է, որ այո, սա պայմանագիր էր այն 25000 զինվորի կյանքը փրկելու համար, դե Նիկոլ Փաշինյանն էլ շարունակում է դավաճանների փնտրտուքը։ Իսկ մենք իմացել ենք, որ 25000 զինվոր ուրեմն հյուսիս, հարավ եւ կենտրոն թշնամական խմբավորումների գոյության պայմաններում հայտնվելու էր շրջափակման մեջ։ Նախ ասեմ, որ այդ միտքը ինձ երբեք հավատ չի ներշնչել, ինչու։ Նախ ասվեց 20000, մի օր հետո տեսան 20000-ը չի ազդում մարդկանց նյարդերի վրա, 25 դարձրեցին, հետո դարձրեցին 30 եւ այդ թվերի աճման զուգահեռ ուզեցին գաղափարը հիմնավորել։ Եթե դուք հասկանալու եք, որ շրջափակվելու են, դուք ահազանգը պիտի հնչեցնեիք, որ քո ժողովուրդը իմանար, որ այն 5000-ի կողքին սպասվում է եւս 25000-ին։ Ես հարց եմ տալիս, արդյոք մտածված չէ նաև Ստեփանակերտը հանձնելու, երբ դեռ հաղթելու ենք այսպես կոչված Դոնկիշոտյան կոչերի տակ 90000 Ստեփանակերտցի դատարկեցին կամ Ղարաբաղցի դատարկեցին բերեցին Հայաստան։ Այդ թվում Արայք Հարությունյանի ընտանիքը եւս լքեց Ստեփանակերտը։ Այո, ես չգիտեմ, ես կարծում եմ, որ երբ մեզ ծեփում էին մեր բերանները պատերազմի ընթացքում, երբ շատ բան զգում էինք, տեսնում էինք, չէինք արտահայտվում, լռում էինք, իրենց ֆեյքերի ամբողջ հրոսակախումբը հարձակվել էր սթափ մտածող մարդկանց վրա, ես կարծում եմ խուճապ առաջացնողը հենց իրենք էին, որովհետև եթե մենք խոսեինք իրական դեպքերի մասին, խուճապը կլիներ ավելի նվազ։ Իսկ երբ իրենք էին խոսում այդպես, նրանք խուճապի հոգեբանություն էին ներդնում եւ ժողովրդին մատնում էին խուճապի, որ արդարացնեին այս խայտառակ կապիտուլյացիոն ակտը։ Եվ վերջում, պարոն Սրապիոնյան, 17 կուսակցություններ եւ ոչ միայն արդեն մի քանի օր է, այս ակտի ստորագրումից հետո փողոցում պահանջում են կառավարության ղեկավարի հրաժարականը, որտեղ պնդում են, որ պարտված առաջնորդը չի կարող գնալ բանակցել, այն դեպքում նաեւ երբ տեսնում ենք Ալիևն ինչպես է նսեմացնում վարչապետ Փաշինյանին, վերջինիս էլ չի արձագանքում նրան, բայց Նիկոլ Փաշինյանն օրերս ասաց, որ հրաժարականի հարց իր օրակարգում չկա, ավելին փոխում է կառավարության կաբինետը, մենք տեսնում ենք նոր պաշտոնյաների, թե օրինակ անհասկանալի է, թե աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը կամ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարը ինչ կապ ունեն Արցախի տարածքները հանձնելու հետ, թե ինչու է նրանց փոխում, այնուամենայնիվ սա ինչ է, սա պատասխանատվությունից խուսափելու փորձ է, սեփական ապահովության հիմքերն է ստեղծում, ինչ է անում պարոն Փաշինյանը։ Պիտի հայցելով հերոստատիտողի ներողամտությունը մի քիչ կոպիտ պիտի ասեմ, սա հանցակիցներին թաքցնելու քայլ է։ Արայիկ Հարությունյանը միշտ է պատասխան տալու այն ավերումների համար, որ կատարեց մեր առանց այդ էլ ճակ տված գիտության եւ կրթական եւ մշակույթի ոլորտում, եթե Արայիկ Հարությունյանը մինչեւ այսօր պղծումների, Շուշիի կոթողների վերաբերյալ որևէ բան չի արտահայտել, որևէ մերժողական վերաբերմունք, նշանակում է դա բավարարում է Արայիկ Հարությունյանին։ Ինքը դրա մասին գիտեր։ Ես ընդամենը այդ մի օրինակն եմ բերում, որովհետեւ ամենաապաշնոր ինձ թվում է նախարարը նա էր։ Երկրորդը Նիկոլ Փաշինյանի այսօրվա արածը մոտապես ինձ հիշեցնում է մի վարպետի տված դասը, տուն վերանորոգող վարպետի։ Նա երբ վերանորոգում էր իմ եղբոր տունը, պատը ուներ ինչ որ բորբոսնած տեղ խոնավությունից բանից, ինքը այդ ամբողջ պատը կացնահարեց, թափեց, որ նորից ուրեմն երեսապատի, հետո նոր ներկի։ Ասում եմ վարպետ, դե պատին կպած է, պիտի ներկես, չէ։ Ինքը ասում է բորբոսի վրա ներք չի պահի։ Հիմա այս բորբոսի վրա Նիկոլը բերել ներք է քաշում։ Ինչ գույնի ներք ուզում է քաշել Նիկոլը, անգամ եթե 3 երագույնի ներկերով ներկի, այդ ներքը չի պահվելու։ Սա ես տեսեք երբեք չեմ ասել, ես Նիկոլին համարում եմ դավաճան։ Ես ասել եմ, ես Նիկոլին անվանում եմ դավաճան։ Համարելը չեմ համարում անվանում եմ դավաճան։ Համարելը նշանակում է քո մեջ ունենաս, ես համարում եմ, բայց չեմ անվանում ինչու, որտեղ կա օրենք։ Օրենքը երբ որ կապացուցի դատով, դատաստանով, որ Նիկոլը դավաճանի է, նրան արդեն կանվանեմ։ Հիմա ես համարում եմ, դա իմ խորին անձնական համոզմունքն է, ես շատ լավ գիտեմ, որ այն ամենը ինչ արվել է,
Ոմանք կարծիքով եղել է անփորձության արդյունք, իսկ անփորձության դեպքում նման բարձր պաշտոնի չեն հավակնում, ոմանք համարում են, որ ստիպված է եղել, ստիպված լինելու դեպքում շատ ավելի ուրիշ արմատական միջոցներ կային այդ պատասխանատվություն վրան չվերցնելու համար, ոմանք համարում են, որ պատահական դեպքերի դասավորվածություն է եղել, իսկ իմ ամբողջ այսպես մտքով երբ նայում եմ այն սկզբից եկած, այն ամենասկզբից եկած հասարակությունը բաժանելու, ատելություն սերմանելու, հայկականության հանդեպ անհանդուրժող վերաբերմունք ունենալու, Շուշին ազատագրած մարդկանց դատելու, գեներալիտետը գլխատելու եւ ամենի հետ ցանկացած բանական մարդ պիտի մտածի այսքան պատահականություններ չեն լինում, իսկ եթե այդքան պատահականություն են լինում, արդեն դա վերածվում է օրինաչափության։ Ուրեմն սա գաղափար է, սա մոտեցում է եւ դավաճանվել է հայ ժողովուրդը իր իսկ միջից բարձրացած մարդուց եւ ես խիստ կասկածում եմ որ այդ մարդը երբևէ հայի եւ հայկականության նկատմամբ ունեցել է պատկառան կամ սեր։ Սա իմ գնահատականն է։ Շնորհակալ եմ պարոն Սրապյոնյանի հարցին պատասխանելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ 168-ի եթերում ես զրուցում էի Սերժ Սրապյոնյանի հետ, ցտեսություն։